Ես ընթերցում եմ արքայի վերջին պատգամը, հաստատված է արքայական կնիքով։ Լարվածությունը Մեծ Հայքի գահի շուրջ մեծանում է։ Հայերի հայացքը պարթևական արևելքից հիմնովին կշրջվի դեպի հռոմեական արևմուտք։ Հազարապետի դավադիր աջակիցներն ամրոցում ամենուր են։ Այս նամակը քամուց էլ արագ պետք է հասցնել պարթևների երկիր գահաժառանգին։ Հարուր զավակ չպետք է ծնվեիր դու։ Կրակորին աչքիցս։ Իսկ սպարապետի որդու ընդվզումը հոր դեմ միայն ներքին թշնամուն է ձեռնտու։ Վաղն առավոտյան կգնանք ամրոց, հազարապետ հորդ տեսության։ Ամրոցն անառիկ պահելու համար սպարապետին պետք են վստահելի զինակիցներ, ովքեր պատրաստ են նույնիսկ անձնազոհության, հանուն սեփական երկրի խաղաղության։ Սա վերջն է սկզբի։ Հին արքաներ, շաբաթ և կիրակի օրերին, ժամը 21-ին Արմենիա Պրեմիումի եթերում։